Եվ այսպես ամենից հետո ոտքի է կանգնում Մեծ Բրիտանիա։ Անգլիայի խորհրդարանում տեղի է ունենալու քննարկում և ներկայացվելու է հայոց ցեղասպանությունը ճանաչելու և դատապարտելու բանաձև։ Եվ ըստ էության այն կընդունվի, ինչու՞, որովհետև արդեն բոլոր քաղաքակիրթ երկրները այն ընդունել են, և դա չընդունելը նշանակում է ընդունել ցեղասպանությունը, ընդունել այդ գործելաոճը Թուրքիայի կողմից մարդասպան և դառնալ նրանցից մեկը, բնականաբար, եթե ԱՄՆ-ից հետո մտածել են, որ կարելի է բանաձև ներկայացնել ցեղասպանության մասով, ապա իրենք հաստատ համոզված են եղել, որ դա ներկայացնելուց հետո ուրեմն պետք է ճանաչեն հայոց ցեղասպանությունը արդեն պաշտոնապես։ Անգլիայի թագուհին է ճանաչելու հայոց ցեղասպանությունը շատ շուտով, և սա պետք է հիշել ու արձանագրել, այս փաստը հիմա էլ աշխատենք Անգլիայի ուղղությամբ։ Եվ այն փաստը, որ Անգլիան կճանաչի հայոց ցեղասպանությունը, դա կնշանակի միանգամից Թուրքիայի վերացումը որպես ժողովրդավար պետություն, և Թուրքիան դառնալու է ահաբեկչական պետություն պաշտոնապես, թե Եվրոպայում, թե ԱՄՆ-ում, արդեն Թուրքիայի մասին կարծիքը հայտնած է։ Թուրքիան ահաբեկչական պետություն է, սա արձանագրեց Ջո Բայդենը, քանի որ միայն ահաբեկչական պետությունը կարող է անել ցեղասպանություն և այն ժխտել, երբ այդ ցեղասպանության մասին փաստերը անհերքելի են, երբ դրա մասին խոսում է ողջ աշխարհը, իսկ Թուրքիան լռում է։ Թուրքիայի իշխանությունները հիմա սարսափելի ծանր վիճակում են, Թուրքիայում խառնաշփոթ է տեղի ունենում, և քաղաքական նոր զարգացումներ, Թուրքիայի նախագահ Էրդողանը մտադիր է պաշտոնից հեռացնել Թուրքիայի արտգործ նախարարին և վարչապետին, մտածում է, որ նրանք չեն իրենց գործը պատշաճ մակարդակի կատարել և թույլ են տվել ձախողում թուրք-ամերիկյան հարաբերություններում, որը հանգեցրել է ցեղասպանության ճանաչմանը։ Իհարկե, թուրքերը այդպես են մտածում, որ կկաշառեն, կհամոզեն, կվախեցնեն, իրենց գործը առաջ կտանեն։ Եվ ցավալի փաստ է, որ հենց այսպես մտածում էին նաև Հայաստանի նախկին իշխանությունները, կկաշառեն, կվախեցնեն, ծանոթ բարեկամ մեջ կգցեն, իրենց գործերը առաջ կտանեն։ Նույն գործելաոճն է Էրդողանի գործելաոճը, կարելի է համեմատել Հայաստանում նախկին գործելաոճին։ Օրինակ, եթե Հայաստանի ղեկավար լինի ինչ-որ մեկը, որը կմերժի Անգլիային, Ամերիկային, Եվրոպային և Կասին Ռուսաստան ու վերջ, ԱՄՆ-ն նախ կփոխի իր դիրքորոշումը ցեղասպանության վերաբերյալ ու կասի հայերին չի հասնում ցեղասպանության ճանաչումը չեղարկում ենք, հետո կմոռանանք Եվրոպայի աջակցության մասին և երազանք կլինի, որ Անգլիան կխոսի ցեղասպանության մասին։ Երկար տարիներ հենց սա այսպես էլ եղել է։ Հայաստանի ղեկին եղել են ռուսամետներ, որոնք համագործակցության տարբերակներ են փնտրել միայն Ռուսաստանի հետ, մերժելով մնացած բոլոր պետությունների, չաշխատելով ոչ ոք հետ, բացի Ռուսաստանից, և հենց Ռուսաստանից հայ եկել հրամանը, թե ում հետ պետք աշխատել ու մետ չպետք աշխատել։ Օրինակ, պետք արձանագրել մի բան, որ գերիների հարցը Եվրախորհրդում դեռ ռուսները քվեարկեցին դեմ, բայց տապալել է նաև Չինաստան։ Չինաստան այսօր համարվում է Ռուսաստանի աջակից պետություն։ Իրենք իրենց աջակիցներով հավաքվել գերիների հարցը տապալել են։ Հիմա Թուրքիայում իրականացվում են ցույցեր դեմ ԱՄՆ-ի։ Դրա համար փակվեց Թուրքիայում ԱՄՆ դեսպանատները, որոնք մի քանիսն էին տարբեր խոշոր քաղաքներում։ Փակվեց, քանի որ կար մտավախություն, որ Էրդողանը կհանի իր ահաբեկիչներին գորշ գայլեր խմբավորմանը և կլցնի Ամերիկայի դեսպանատան առջև որպես խաղաղ ցուցարարներ, բայց նրանք նաև հնարավոր ահաբեկչություններ անեն, ինչպես Թուրքիայի ներսում տարիներ առաջ սպանեցին Ռուսաստանի Դաշնության դեսպանին։ Նույն մտավախությունն էլ կա Ամերիկայի դեսպանատան շուրջ, և ինչպես կարելի այս հանգամանքները պարզելուց հետո չընդունել, որ ցեղասպանություն եղել է և Թուրքիան ահաբեկչական պետություն է։ Ռուսաստանը չնայած եղբայրաբար է վերաբերվում Թուրքիային և աջակցեց ամեն ինչի վրա, ինչ արեցին թուրքերը իրենց պետության նկատմամբ։ Իրենց պետության ներսում սպանում են դեսպանին, և արդյունքում Ռուսաստանի Դաշնությունը շարունակեց առավել մեծ թափով Թուրքիայի հետ կառուցել նոր հարաբերություններ։ Եվ ինչպես է ռուսների և թուրքերի շահերը համընկնում, և այդ շահերը այնպես են լինում ու դասավորվում, որ Հայաստանն է տուժում ռուս-թուրքական լավ հարաբերություններից, քանի որ Թուրքիան միշտ պահանջել է ռուսներից ցավ պատճառել հայերին։ Եվ 2021 թվականը դինելու է Հայաստանի Հանրապետության հաղթանակների տարին, Անգլիան կճանաչի ցեղասպանությունը միջև տարվա վերջ, այսպես է նախատեսվում և այսպես են արձանագրում ամերիկյան և եվրոպական լրատվամիջոցները, որոնք մեծ հեղինակություն են վայելում ամբողջ աշխարհով մեկ, և որոնք ապակաղաքական են, այսինքն կոնկրետ ինչ-որ մեկին չեն սատարում, ինչ-որ մեկին չեն քննադատում, այլ
վայլասում են, այն ինչ կա։ Իսկ Թուրքիան այո ստացավ ամբողջ աշխարհի քննադատությունը, մանավանդ ժամանակ, երբ Բայդենի հայտարարությունից հետո սպառնալիքներ հնչեցին Անկարայից, որին արձագանք եղավ, որ Անկարան իր գլուխը պատին է տվել, իսկ Բայդենը հաղթեց թուրքերին բոլոր ասպարեզներում։ Եվ այսպես ուշադրություն, պատմական պահ, 106 տարի անց ԱՄՆ իշխանությունները Ջո Բայդենի գլխավորությամբ ճանաչում են հայոց ցեղասպանությունը։ Գեցը Ջո Բայդենը իր արդարամտության եւ արդարադատության համար, իրականության աչքերին ուղիղ նայելու համար, նա այսօրվանից Հայաստանի Հանրապետության բացարձակ բարեկամներից մեկն է։ Նա հայոց վիշտը դեռևս ոչ նախագահ ժամանակներում իր վրա էր վերցնում։ Մեծարգո Ջո Բայդենին պատասխան նամակ է հղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի ուղերձում ասվում է հետևյալը. «Քիչ առաջ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին հղեցի հետևյալ նամակը. Ձերդ գերազանցություն. Հայաստանի ժողովուրդը եւ աշխարհասյուր հայությունը մեծ ուշադրությամբ ընդունեցին 1915-ից 23 թվականները Օսմանյան կայսրության կողմից իրականացված հայոց ցեղասպանությունը պաշտոն նապես ճանաչելու եւ դատապարտելու վերաբերյալ ձեր ուղերձը, բարձր եմ գնահատում ձեր սկզբունքային դիրքորոշումը, որը հզոր քայլ է ճշմարտության եւ պատմական արդարադատության ճանապարհին եւ անգնահատելի զորակցություն հայոց ցեղասպանության զոհերի ժառանգների։ Ցանկանում եմ հատուկ նշել նաեւ 2019 թվականին ԱՄՆ կոնգրեսի երկու պալատների կողմից հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևը եւ արձանագրել, որ ձեր ուղերձով հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը Միացյալ Նահանգներում հասավ իր նպատակին։ Հայոց ցեղասպանության ճանաչումը կարևոր է ոչ միայն 1.5 միլիոն անմեղ զոհերին հարգանքի տուր տալու, այլ նաև նմանօրինակ հանցագործությունների կրկնությունը կանխարգելելու համար։ Հայաստանի Հանրապետության համար ճանաչումը ինչպես ճշմարտություն եւ պատմական արդարության, այնպես էլ անվտանգության հարց է, հատկապես անցած տարի մեր տարածաշրջանում տեղի ունեցած իրադարձությունների լույսի ներքո։ Լիովին կիսում եմ ձեր այն միտքը, եթե մենք լիարժեքորեն չենք ճանաչում, ոգեկոչում եւ ուսուցանում մեր երեխաներին ցեղասպանության մասին, ապա այլևս երբեք բարերն իմաստավորված չեն։ Մեծարգո պարոն Բայդեն, Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը միջազգային հանրությանն ուղված պահանջված ուղերձ է, որը վերահաստատում է միջազգային հարաբերություններում մարդու իրավունքների եւ արժեքների առաջնայությունը։ Այդ տեսակետից այն քաջալերող եւ ոգեշնչող օրինակ է բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են միասին կառուցել արդար եւ հանդուրժող միջազգային հասարակություն։ Ընդունեք, խնդրում եմ, ձերդ գերազանցություն, խորին հարգանքներից հավաստիքը։ Ողջ ազգը ցնցված է ուղակի պատմական իրադարձություն ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ճանաչում է հայոց ցեղասպանությունը։